Սիրել իմ հայրենակիցներ եւ ինձ սիրողներ, իմ հանդիսատես։ Ես ուզում եմ ասել, որ փետրվարի 14-ին իմ համերգը ես ինքս չեղարկել եմ, քանի որ չի լինելու համեր, քանի որ սահմանին կան վիրավորներ եւ զոհեր, այդ իսկ պատճառով իմ համերգը չեղարկվել է։ Ճիշտ է, վաղ իմ ծննդյան տարեդարձն է, բայց ես ինձ սրտով պետք է այդ իմ համերգը իրականացնեմ։ Ոչ մի, ես հավակցում եմ բոլոր հարազատներին, մեր ժողովրդին, մեր հայրենակիցներին էլ մաղթում եմ, չգիտեմ, ամենակարևորը խաղաղություն, Աստված բոլորիդ պահապան, հայ զինվորին պահապան, բոլորիդ շատ սիրում եմ։